Skillnet-ի գործունեության մասին խոսելիս կարող եմ ասել, որ հիմա իրականությունը այնպես է, իրադարձությունները այնքան խորն են ու ծավալուն, որ իրավունք չունենք ուղղակի այդ ամեն ինչին նայենք մի կողմից, ինչպես ասում են, մեդալը ունի երկու կողմ, եւ ես միշտ նկատել եմ, որ Civilnet-ը ներկայացնում է հաջորդ կողմը, որ հիմնականում բաց են թողնում շատ մարդիկ, ցանկացած այլ ընտրանք մեր երկրում երկար կյանք չի ունենում, չգիտես ինչի, դրա համար ես ձեզ որպես այլ ընտրանք կմաղթեմ, որ դուք ուղղակի լինեք շատ երկար ժամանակ.